Այսօր մենք շարունակեցինք դատական նիստը, փոքր բաժնետերն ընդդեմ Ամերիաբանկի։ Հատկանշական է, որ ներկա էր այսօր կենտրոնական բանկի ներկայացուցիչը, ում մենք մի շարք հարցեր ուղղեցինք, սակայն եւ մեր կարծիքով եւ ինչպես համոզվեց, ուրեմն ներկա գտնվողները համոզվեցին, նաեւ դատարանի ոնց որ ասած դիրքորոշումներ այդտիսին, որ կենտրոնական բանկը տվեց ընդհանրական եւ խուսափողական պատասխաններ մեր կոնկրետ հարցերին, ու ակնկալում ենք, որ հետագա ընթացքը մենք նորից մեր հարցերը կշարունակենք։ Տեսեք, ամենակարևորը եւ հետարքիրը հետեւյալն է։ Կենտրոնական բանկի ներկայացուցիչը պնդում է, որ իրենք Ամերիաբանկին տվել են դրական վերահսկողական դիրքորոշում մեր բաժնետոմսերի, մեր վստահորդի բաժնետոմսերի կոնսոլիդացիա եւ հետգնում իրականացնելու մասին, սակայն այդ փաստաթուղթը նրանք, կենտրոնական բանկը նույնպես հրաժարվեց այսօր ներկայացնել դատարանին, փաստելով ինչ-որ ընդհանրական, ես վստահ եմ, բանկային գաղտնիքին հղումներ կատարելով, սակայն ես ցանկանայի հիշեցնել մեր հանրությանը, որ մենք ապրում ենք 2015 թվականին դեմոկրատական բաց հասարակությունում, իրավական պետությունում, և սա 1937 թիվը չի, և մեր սահմանադրությունը, քրեական օրենսգիրքը, վարչական մի շարք օրենքներ և իրավական ակտերի մասին օրենքը ուղղակի պաշտոնատար անձանց և մարմիններին պարտադրում են հրապարակել և անձանց տրամադրել այն ակտերը, իսկ սա վարչական ակտ է, դատական կենտրոնական բանկի դիրքորոշումը դա վարչական ակտ է, ներկայացնել այդ ակտերը, որոնք վերաբերում են ուրեմն այն անձանց, ում իրավունքները եւ օրինական շահերը շոշափվում են այդ ակտով, ուրեմն նրանք այդ անձիկ իրավունք ունեն տեսնելու, ստանալու այդ ակտերը։ Սակայն այսօր մենք փաստորեն դեռևս ուրեմն գտնվում ենք 1937 թվականի Սովետական Միությունում իր վատ դրսևորման առումով, եւ կարծում ենք, որ այդ դրական վերահսկողական դիրքորոշումը պետք է ներկայացվի մեզ, թեև կրկնում եմ, դա գործի ելքի վրա այս փուլում չեմ կարծում, որ էական նշանակություն կունենա, եթե իհարկե այդ դրական վերահսկողական դիրքորոշման մեջ մենք չբացահայտենք փաստեր, որոնցից խուսափում են պատասխանողը եւ երրորդ անձ կենտրոնական բանկը եւ Ամերիաբանկը, ու չեն ներկայացնում։ Ամերիաբանկի ներկայացուցիչը այսօր եւս փաստորեն միջնորդեց, որ լրատվամիջոցները չտեսա լուսանկարահանեն, ինչպես է գնահատում նրա այսքանը, փաստորեն բացատրություն որպես այդպեսին կոնկրետ չի նշվում, թե ինչու են արգելում։ Տեսեք, սահմանադրությունը մեր նախատեսում է այն դեպքերը, երբ հասարակական կարգի, պետական ազգային անվտանգության եւ մի շարք այլ նպատակներից ելնելով, ասենք, կարող է սահմանափակվել, ուրեմն եւ մամուլի ազատությունը, տեսաձայնագրումները եւ այլն։ Չեմ կարծում, որ տվյալ դեպքում ունենք այդ փաստը։ Հակառակը, սա, քանի որ համակարգային բանկային խնդիր է, չէ՞ որ այսօր շատ հայկական բանկեր արդեն կա այդ նախ, ուրեմն սկիզբը դրվել է, եւ կարծում եմ մյուս բանկերն էլ կմնան այդ ակցիային, բոլոր առաջարկում են, որպեսզի մարդիկ գնեն բաժնետոմսեր, դառնան բանկի բաժնետեր։ Հիմա ինչ սրտով մարդիկ գնեն բանկի բաժնետոմսեր, եթե գիտեն, որ մի օր կարող է հայտնվեն այդ բանկից դուրս փողոցում, այսպես ասած, ճակերտներով։ Այս առումով կարծում ենք, որ տեսաձայնագրումը շատ կարևոր եւ ուսուցողական եւ հանրային լուսաբանման, սփռման առումով կարևորություն ունի, բայց դատավարական առումով իհարկե Ամերիաբանկի ներկայացուցիչը պարտավոր չէ հիմնավորել, թե ինչու նա չի ցանկանում, որպեսզի տեսաձայնագրվի նիստը։ Կարծում եմ, այդ հարցը պետք է ուղղել իրեն, բայց ինչ ասեմ, ոչ որևէ միտում դուք տեսնում եք։ Միտումները ակնհայտ են, տեսեք, ինչպես ես նշել էի, այն առաջնակարգ լրատվական կայքերը, որոնք ունեն ամենամեծ դիտումները Հայաստանում եւ արտերկրում, չեն լուսաբանում այս վեճը։ Ուրեմն այսա արդեն երկրորդ անգամ Ամերիաբանկի ներկայացուցիչը հրաժարվում է, չի թույլատրում, ես միջնորդում եմ, որպեսզի տեսաձայնագրվի, նա դրան դեմ է արտահայտվում, եւ երրորդը, դուք գիտեք, ուրվագից հաղորդումը, որը եթե անհասկանալի պատճառներով, բայց ոչ տեխնիկական, եւ կարծում եմ կարելի է ենթադրել, որ Ամերիաբանկը այդտեղ եւս ուրեմն բան ունի, լումա ունի այդ